Բարև ձեզ, սիրելի երեխաներ։ Այսօր ուզում եմ ձեզ համար պատմել եւս մի ուսուցանող առակ։ Ուրա, ուրա, հեքիաթի ժամը եկավ։ Այսօր ձեզ համար կպատմեմ Աթաբեկ Խնկոյանի առակներից մեկը՝ Գայլն ու գառը։ Այս առակը պատմում է այն մասին, թե ինչպես անարդար մարդիկ հաճախ պատճառներ են հորինում, որպեսզի վնասեն նրանց, ովքեր չեն կարող իրենց պաշտպանել։ Կյանքում միշտ չէ, որ ուժեղը ճիշտ է լինում, իսկ թույլը՝ սխալ։ Այն մեզ հիշեցնում է մի կարևոր ճշմարտություն. լինել բարի, լինել արդար և երբեք չօգտագործել ուժը անարդարություն գործելու համար, որովհետև իրական ուժը ոչ թե վախեցնելու մեջ է, այլ պաշտպանելու։